نظرنا نشابات արդեն շարունակում է Երևանի քաղաքապետի արտահերտությունների նախընտրական կարգավորումը, ինչպես կգնահատեք այս ընթացքը որպես իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչ եւ անդրադառնանք մի քանի հայտարարությունների, որոնք կանում են մյուս քաղաքական ուժերը, մասնավորապես Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքապետի Թեկնածու Նաիրա Զորապյանը երեք հայտարարեց, որ Սերժ Սարգսյանի եւ նրա փիսայի Միքայել Մինասյանի բարեկամները տեղ են գտել իմ քայլը Դաշինքում, ովքեր են այդ բարեկամները, խնդրում եմ մեկնաբանել։ Շնորհակալ եմ հարցի համար, ես ինքս էի ուզում անդրադառնալ։ Նախ առաջինը մեր ցուցակում կա Միքայել Հասրացյան անունով Թեկնածու, որը ոչ մի կապ չունի Միքայել Մինասյանի բարեկամների հետ։ Ընդամենը անուն ազգանունի համընդրում է։ Դա մեկ։ Տիկին Զորաբյանը նաև նշեց մեկ անձի մասին, ով իբր Զորի Բալայանի բարեկամն է, մենք պատկերացում չունենք ում մասին է խոսքը։ Եվ ևս մի հոգի, հավանաբար Վիկտոր Մնացականյանի մասին է խոսքը, ով Միքայել Մինասյանի սյանիկն է։ Ուզում եմ հատուկ նշել, որ Վիկտոր Մնացականյանը հեղափոխության օրերին շատ ակտիվ մասնակցել է ճանապարհ փակելուն եւ դրա վրա եւ կան նույնիսկ տեսանյութեր հայտնի ակցիան, որը կապված է Գորգերով ճանապարհ փակելուն, իրականացրել է նա Աբովյան փողոցում։ Այդքանը Թեկնածուների հետ կապված։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ նշել ևս մի կարևոր հանգամանք այն մասին, թե ումից ինչ է ուզում Տիկին Զորաբյանը։ Ծառուկյան Դաշինքը ապրիլի 17-ին 9 պատգամավորով կողմ է քվեարկել Սերժ Սարգսյանի վարչապետությանը։ Ինչպես նաև այդ ուսակցությունը մի քանի անգամ կոալիցիայի մեջ է եղել հանրապետական ուսակցության հետ։ 2008 թվականի մարտի 21-ին, մարտի 1-ից 20 օր հետո, ինչպես նաև Տիկին Զորաբյանը կողմ է քվեարկել Երևանում մարտի 1-ին հատուկ դրություն մտցնելու որոշմանը ազգային ժողովի։ Բազում տեսանելի եւ անտեսանելի կոալիցիաների մեջ է գտնվել Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հանրապետական կուսակցության հետ, եւ այս ամենից հետո իրենք մեզ ինչ-որ մեղադրանքներ են ներկայացնում հանրապետականի հետ համագործակցության կամ չգիտեմ։ Միևնույն ժամանակ կարծում եմ պետք է մենք բոլորս արձանագրենք Տիկին Զորաբյանի այն ասացը, որ Քոչարյանը իրենց համար գոյություն չունի, Սերժ Սարգսյանը իրենց համար գոյություն չունի, եւ ես հուսով եմ, որ այս հերթական հայտարարությունը իրենց կողմից արված արդեն իսկապես վերջնական է։ Շնորհակալություն։ Խոսքը Վիկտոր Մնացականյանի մասին է, բայց որքան որ ես տեղյակ եմ, նա Միքայել Մինասյանի սյանիկն է եղել շատ ավելի վաղուց, քան Միքայել Մինասյանը դարել է այն անձը, որի մասին մենք տարբեր պատկերացումներ ունենալով գիտենք։ Եվ միևնույն ժամանակ հատուկ ուզում եմ նշել, որ այդ մարդը շատ հայտնի է Երևանում իր բարեգործական եւ տարբեր Երևանի զարգացման ծրագրերով, եւ միևնույն ժամանակ շատ ակտիվ մասնակցել է հեղափոխությանը, եւ դրա վերաբերյալ կան տեսանյութեր, հայտնի Գորգերով ճանապարհ փակելու տեսանյութի մասին է խոսքը։ Որքան որ ես գիտեմ, ոչ այդ հարաբերությունները չեն պահպանվել։ Խնդրեմ ներկայացեք։